Շնորհակալություն, պարոն վարչապետ, առանց չափազանցության պետք է արձանագրենք, որ մեր պետության նկատմամբ տեղի է ունեցել դավաճանություն։ Եվ ես ամենևին նկատի չունեմ այն հայտարարությունը, որ դուք եք ստորագրել։ Ես նկատի ունեմ այն իրողությունը, որ պատերազմի ընթացքում միայն մենք արձանագրեցինք, որ ունենք տոտալ անպատրաստ վիճակ, որը վերաբերում էր ընդհանրապես անվտանգության բոլոր մարմիններին, վերաբերում էր պաշտպանական գերատեսչությանը, վերաբերում էր դիվանագիտական ամբողջ համակարգին։ Ըստ էության պետք է խոստովանեք, որ դուք և ձեր թիմը ձախողել եք այս բոլոր ուղություններով, և ավելի մեծ դավաճանություն է, որ ցայսօր ձեր պաշտպանական գերատեսչության ղեկավարը, արտաքին գործերի նախարարը, անվտանգության խորհրդի քարտուղարը շարունակում են պաշտոնավարել։ Առնվազն դուք պետք է նրանց նաև հորդորեիք ժամ առաջ հրաժարական տալ և դրանով ավելի հասկանալի և ընկալելի դառնալ հասարակությանն ու դժգոհ շրջանակներին։ Ստեղծված իրավիճակում պիտի ուզեմ ավելի ապագային նայել և հասկանալ, թե ինչպես կարող ենք մենք ստեղծված իրավիճակից իսկապես դուրս գալ, որովհետև ես այդ իրավիճակից ելքը բացառապես ձեզանով եմ պայմանավորում։ Ի տարբերություն շատ քաղաքական ուժերի և շրջանակների, ես կարծում եմ, որ դուք պիտի լինեք նախաձեռնողը այս իրավիճակից դուրս գալու, և դուք պիտի առաջարկեք այն ճանապարհային քարտեզը, որի վերջին հատվածը և վերջին քայլը պիտի լինեն արտահերտ ընտրությունները, պարոն վարչապետ, որպեսզի կարողանանք իսկապես պատվով դուրս գալ և կայունությունը վերադարձնել մեր երկրին, և կարողանանք շատ ավելի կարևոր մարտահրավերներ միասնաբար հաղթահարել, որոնք վերաբերում են մեր երկրի տնտեսությանը, մեր երկրի արտաքին քաղաքական այն ահռելի բեռին, որը մեզ սպասվում է, և դուք էլ պիտի մասնակցեք այդ արտահերտ գործընթացներին, վերստանձնեք, եթե մանդատը կստանաք ժողովրդից, ստանձնեք այդ մանդատը, վերցրեք և շարունակեք։ Բայց այս իրավիճակում այլևս կարծում եմ, առանց այդ ճանապարհային քարտեզի հրապարակման, առանց ժամկետների սահմանման մենք չենք կարող առաջ գնալ։ Շնորհակալություն, պարոն Բաբաջանյան, նախ ես ասեմ, որ յուրաքանչյուր ուղղակի գործունեությունը բնականաբար վերլուծվում է և կարվեն հետևություններ։ Ինչ վերաբերվում է անելիքներին, ես կարծում եմ, մի քանի անգամ արդեն առիթ եմ ունեցել ասելու, որ մեր հիմնական խնդիրը ժողովրդավարության, կայունության և օրինականության պայմաններում հանրային դիսկուրս ծավալելու հնարավորություն ստեղծելն է։ Այսօր ես չեմ կարծում, հենց այսօր, որ մենք այդ հնարավորությունը ունենք, որովհետև մենք խնդիր ունենք վերականգնելու անվտանգությունը և օրինականությունը Հայաստանի Հանրապետությունում և ժողովրդավարական քննարկում ծավալելու հնարավորությունը։ Առաջին խնդիրը կառավարության այդ հնարավորությունը վերականգնելն է, որից հետո հնարավոր կլինի խոսել մյուս անելիքների մասին։ Ես ասել եմ դեռևս նախորդ շաբաթ իմ ունեցած ուղերձում, ասել եմ, որ մեր խնդիրն է ստեղծել մի այնպիսի իրավիճակ, որում հետագա որևէ զարգացում չվտանգի ժողովրդի իշխանության լինելիությունը։ Ինչ նկատի ունեմ ժողովրդի իշխանության լինելիություն ասելով։ Բացառված է, ես ձեզ ուղիղ եմ ասում, բացառված է, որ ես կոնկրետ որևէ այնպիսի քայլ անեմ, որի արդյունքում կվտանգվի իշխանություն ձևավորելու ազատ, օրինական, արդար, թափանցիկ ձևով, ազատ կամ արտահայտման միջոցով իշխանություն ձևավորելու ժողովրդի հնարավորությունը և իրավունքը։ Ես ուզում եմ մենք արձանագրենք, որ ես այդպիսի քայլ երբեք չեմ անի։ Իսկ որ այս պատմության և ընդհանրապես առանց այս պատմության էլ ժողովուրդը իր խոսքը ասելու հնարավորություն պիտի ունենա, և այդ խոսքի արտահայտման եզրահանգումը պիտի կասկած չհարուցի որևէ մեկի մոտ,
եւ Հայաստանի Հանրապետությունում եւ դրա նրա սահմաններից դուրս կարծում եմ դա աներկբա է եւ մենք այո գնալու ենք այդ ճանապարով ապահովելով նախ հանրային կայունությունը, անվտանգությունը եւ համերաշխությունը իսկ համերաշխություն ինչպես է հնարավոր ապահովել ամենա հակադիր տեսակետներ ունեցող քաղաքական ուժերի միջև։ Դրա համար կա մի պայման, որը ես այսօր առաջարկել եմ, որ բոլոր քաղաքական մասնակիցները եւ գործող անձին հստակ արձանագրեն, որ դատապարտում են բռնության որևէ դրսևորում եւ իրենց գործիքակազմում չի լինելու բռնություն որևէ պարագայում։ Ներքաղաքական կյանքում բռնության դրսևորումը բացառվում է, բայց մյուս կողմից ուզում եմ ասել, որ Հայաստանի իրավապահ համակարգը ի վիճակի է կանխել այդպիսի որևէ դրսևորում։ Հիմա դուք կհարցնեք, բայց ինչի ամսի 9-ին եւ 10-ին չկարողացավ կանխել, մի պարզ պատճառով, որովհետեւ եւ ոստիկանության զորքերը, եւ ազգային անվտանգության ծառայության ուժերը, եւ պետական պահպանության ծառայության ուժերը մեծ շատ մեծ ներուժ գտնվում էր առաջնագծում։ Եվ մենք չէինք մտածում, որ Երևան քաղաքի կենտրոնում պետք է պաշտպանվենք հարձակումներից։ Շնորհակալություն։ Արթուր Հովանիսյան։